Նոյեմբերի 7-ին ժամը 8:30-ի սահմաններում ոստիկանության արմավիրի բաժնում գողության վերաբերյալ ահազանգ ստացվեց, բայց ոչ անձնական ունեցվածքի, ինչպես սովորաբար պատահում է։ Ահազանգողը հայտնեց, որ գողացել են արմավիրի զբոսայգում տեղադրված օլիմպիական խաղերի կրկնակի հաղթող և աշխարհի բազմակի չեմպիոն ծանրամարտիկ Վասիլի Ալեքսեևի Կիսանդրին։ Արուիրաձույլ Կիսանդրին հափշտակվել էր հենց նոյեմբերի լույս 7-ի գիշերը։ Արմավիրի քրեական հետախույզները օրեր տևած միջոցառումների արդյունքում պարզեցին եղելությունը։ Նրանց տեղեկություններով Սանդրին գողացել էր մեծամորում ապրող Գևորգ Ներսիսյանը։ Տեղեկությունների ստուգման ընթացքում քրեական հետախույզները պարզեցին, որ Կիսանդրին մանրացվել և վաճառվել է մեծամորի առաջին թաղամասում գտնվող գունավոր մետաղների ընդունման կետում։ Գնորդը ձուլակտորները տեղափոխել է վաղարշապատ և ինքն էլ իր հերթին վաճառել։ Այսպիսով նոյեմբերի 12-ին ժամը 15:50-ի սահմաններում արմավիրի քրեական հետախույզները 31-ամյա Ներսիսյանին հայտնաբերեցին Ջիվանու փողոցում և կասկածանքով բերման ենթարկեցին ոստիկանության արմավիրի բաժին։ Հայտնաբերված գողոնը փաթեթավորվել է փորձաքննության ուղարկելու համար։ Վնասի չափն ու դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։